Այսօր Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան շենքում տեղի ունեցավ մրցանակների բաշխում, որին մասնակցում էր նաև ԱՄՆ պետքարտուղար Հիլերի Քլինթոնը։ Հայաստանում Մեծ Բրիտանիայի դեսպան Ջոնաթան Էյվզը կառավարության բարեփոխող մրցանակը հանձնելով Հայաստանի ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գեներալ մայոր Արթուր Օսիկյանին նշել է. «Թափանցիկ հաշվետու ոստիկանություն, որը ծառայում է Հայաստանի քաղաքացուն»։ Նման ոստիկանության հիմքը դնելուն է օգնում Արթուր Օսիկյանը։ Շնորհակալություն հայտնելով դրվատանքի խոսքերի համար Արթուր Օսիկյանը նշել է, որ այն ինչի հասել է Հայաստանի ոստիկանության համակարգը, թիմային աշխատանքի արդյունք է։ Մրցանակը, որ այսօր հանձնվեց ըստ էության, դա ոստիկանական բարեփոխումների նկատմամբ գնահատականի արդյունք է, և սա շատ ուրախալի փաստ այն առումով, որ արդեն իսկ այսօր տեսանելի է միջազգային կառույցների կողմից ընթացող բարեփոխումները ոստիկանության, և կարևորը այն է, որ ոչ թե մեկ կամ երկու պետությունների կամ ներկայացուների կարծիքներ սա, այլ ԱՄՆ դեսպանատան, Եվրոպական միության, ԵԱԿ Երևանյան գրասենյակի և մյուս փաստորեն միջազգային կառույցների կազմակերպությունների գնահատականներ, և ոստիկանությունը ընտրվեց որպես բարեփոխումների առաջամարտի կամ համապատասխան մրցանակի դափնեկիր, եթե կարելի այսպես ասել, սա ցույց է տալիս, որ ոստիկանությունը մտնում է այսօր ճիշտ ճանապարհի վրա, և ես այնտեղ նույնպես նշեցի, ցանկանում եք անգամ ևս նշել, որ մեզ համար գերխնդիրը դա ոստիկանության նկատմամբ հասարակության վստահության բարձրացումն է։ Այսօր փաստորեն ոստիկանության պետի գլխավորությամբ մեր թիմը աշխատում է, և մեր գեր նպատակը իսկապես օր առաջ հասնել դրան, և կա այսօր թե քաղաքական կամքը, և թե համապատասխան ներուժը փորձագիտական, որպեսզի մենք հասնենք այդ նպատակին։ Մենք ինքներս գիտակցում ենք, որ անելիքները շատ են, մարտահրավերները շատ են, բայց կարևորը ցանկությունն է, կամքն է, վճռականությունն է, և մենք ուղղակի իրավունք ունենք այդ հնարավորությունը իսկապես մեր ձեռքից բաց թողնելու և արվելու ամեն ինչ, որպեսզի մեր վրա դրված հույսերը իսկապես արդարացնենք։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հունիսի 2-ից 4-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված գողության 12 դեպքից բացահայտվել է 8-ը, վարմնական վնասվածք հասցնելու 24 դեպքից 21-ը, իսկ խուլիգանության 1 և խարդախության 2 դեպքերն էլ բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է վարմնական վնասվածք հասցնելու 1 և գողության 2 դեպք։ Անցած 2 օրերի ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 12 պատահար, 2 մարդ զոհվել է, 24-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Հունիսի 2-ին ժամը 09:30-ին Սարալանջի Նորակառույց ճանապարհին Այգեստանի 11-րդ փողոցի թիվ 237 տան դիմաց ՎԱԶ 21074 մակնիշի ավտոմեքենա է դուրս եկել երթևեկելի մասից և շրջվել։ Վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց, կատարվում է քննություն։ Հունիսի 2-ին ժամը 17:00-ի սահմաններում Վեդի Երևան ճանապարհի Այնթափ գյուղի հատվածում ՖԱՎ CDL666 մագնիշի միկրոավտոբուս է դուրս եկել երթևեկելի գոտուց և շրջվել, ինչի հետևանքով վարորդը և ուղևորը մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց, իսկ մյուս ուղևորուհին 1960 թվականի ծնված Կարինե Գրիգորյանը տեղում մահացել է, կատարվում է քննություն։ Հունիսի 3-ին ժամը 09:20-ին Դավիթ Բեկի փողոցի թիվ 106 կոտորակ 1 տան մոտ իրար են բախվել Mercedes-Benz S500 և ՎԱԶ 21214 մակնիշի ավտոմեքենաներ, ինչի հետևանքով ՎԱԶ 21214-ի ուղևորը 1976 թվականի ծնված Սամվել Արաքելյանը, նույն ավտոմեքենայի մյուս 3 ուղևորները մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց, կատարվում է քննություն։ Վերջին օրերին հնարավոր բոլոր միջոցներով, նաև զանգվածային լրատվության, հորդոր պահանջներ հնչեցին դադարեցնել ուշ ժամի հրավառություններ կազմակերպելը։ Կրկին հիշեցնենք, որ սա նաև ուննախ և առաջ օրենքի պահանջն է։ Ունես 3-ին գիշերը պատվիրել եմ սայլուտ կոչեցյալ հրավառությունը, ինչը չգիտեմ, ոչ տեղյակ լինելով, ոչ մի բանից, ժամը 12-ից 1-ի կոմել, ընդհանրապես պատմանից հրավառությունը բացակայում է։ Ծնունդը շնորհավոր, հայրենակից, ուրախ ենք, որ լույս աշխարհ ես եկել։ Ծնունդը շնորհավոր, բայց առողջության, լիության ու երկարակեցության մաղթանքներից բացի մեկն էլ կա, որ կուզեինք հիշես։ Այսուհետ ինչքան ծնունդդ նշես, լի սեղանդ, զավակներով ու թորներով,
հարազատներով ու ընկերներով շրջապատած, չմոռանաս, որ աշխարում քեզանից ու քո մտերիմներից բացի էլի մարդիկ կան, նաև ծերեր, երեխաներ, հիվանդներ, պարզապես մարդիկ, որ ինչքան էլ զարմանալի հնչի, գիշերը քնում են, ու մեղավոր չեն, որ դու ծնվել ես։ Տեղյակ չեմ լինել ոչ մի խստության մասին, օրենքի մասին, նաև որ պատվիրել եմ, բերել եմ, ընդգծել եմ, ոչ մի բան չեմ ասել։ Հարգարժան հայրենակից Հովելյար, հիշիր նաև, որ հրավառությունը հոգումդ պիտի լինի ու խաղաղ ցնցությամբ ջերմացնի ծանոթ անծանոթին, ոչ թե խլացնի ու կուրացնի հավակնոտ հրավառությամբ։ Կխնդրեինք հիշես նաև Գիտակից հայրենակից, որ միայն համակեցության գրված ու չգրված կանոններով չէ, օրենքով էլ արգելված է ուժ ժամի հրավառությունը։ Աչք մի դիր վատի օրինակին, մի փորձիր նմանվել սնափարին, որ արտաքին փայլը շփոթել է մարդկային արժեքների հետ, մի արժանանա ծերի, երեխայի, հիվանդի համահրանքին կամ անեծքին, և ուրախությունդ իսկական ու կատարյալ կլինի։ Հունիսի 8-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության հասարակայնության հետ կապի և լրատվության վարչությունում գործող ուղիղ կապի հերթական հյուրն է լինելու անձնագրային և վիզաների վարչության պետ, ոստիկանության գնդապետ Հովհաննես Քոչարյանը, ում կարող եք հարցեր ուղել կենսաչապական կողմնորոշիչներ պարունակող էլեկտրոնային անձնագրերի և նույնականացման քարտերի, ինչպես և անձնագրային և վիզաների վարչության այլ գործառույթների վերաբերյալ։ Կարող եք զանգահարել ժամը 15:00-ից մինչև 16:30-ը 59 60 54 հեռախոսահամարով։